Հայաստանի աղքատ եւ կարիքավոր անձանց կենսամիջոցների բարելավման ծրագիրն ընթացքի մեջ է, որ փուլում է այն եւ ինչ արդյունքներ կան, պարզել է Անի Հարությունյանը. Արդեն 3 տարի անընդ մեջ առաքելություն Հայաստան բարեգործական հասարակական կազմակերպության ջանքերով Երևանում եւ Հայաստանի 5 մարզերում իրականացվող Հայաստանի աղքատ եւ կարիքավոր անձանց կենսամիջոցների բարելավման ծրագիրը ընթացքի մեջ է։ Ծրագիրը ներկայացվել է համաշխարհային բանկի կողմից, Ճապոնիայի սոցիալական զարգացման հիմնադրամի ֆինանսավորմամբ եւ Հայաստանի Հանրապետության կառավարության աջակցությամբ։ Ծրագիրը իրականացվել է եւ իրականացվել է ըստ իս մաքսիմալ արդյունավետությամբ, քանի որ այսօր ծրագրի շրջանակներում մասնագիտական ուսուցում են ստացել շուրջ 800 եւ դա նույնիսկ գուցե մի փոքր ավելի շահառուներ։ Դրանք այն մասնագիտական ուսուցումներն են, որոնք որ այսօր հանդիսանում են Հայաստանի Հանրապետության շուկայում բավականին մրցունակ եւ պահանջարկ ունեցող։ Բացի դրանից ծրագրի շրջանակներում բազմաթիվ շահառուների արդեն իսկ տրամադրվել են, ուրեմն անփոխհատուցվող կարգավիճակով գումարներ, ինչպես նշեցի քիչ առաջ, որոնք եւս ծառայել են նրանց սեփական բիզնեսի ստեղծման ու զարգացմանը։ Ծրագիրը ընթանում է 3 փուլով։ Առաջին փուլում շահառուները մասնակցում են դասընթացների, ստանում մասնագիտական որակավորում։ Երկրորդ փուլում ընտրյալ շահառուները ստանում են անհատույց դրամական միջոցներ սեփական բիզնեսը կյանքի կոչելու կամ զարգացնելու համար։ Երրորդ փուլի մեջ մտնում է հասարակական պետական կառույցների հարմարեցումը հաշմանդամություն ունեցող անձանց տեղաշարժման եւ աշխատանքային պայմանների ստեղծման համար։ Լրիվ մեզ տրամադրվեց անվճար, գործիքներ մեզ նվիրեցին Հայաստան առաքելության այդ ծրագրի միջոցով։ Շահառուները մասնակցել են Վանաձորի դպրատանը եւ Կոկետ գեղեցկության սրահում անցկացված դասընթացներին։ Ծրագրի իրականացումը նպաստում է հաշմանդամություն ունեցող անձանց ինտեգրմանը հասարակության ավելի լայն շերտեր։ Անի Հարությունյան, Արեն Աղավելյան։